он был однодалек, как на треподушек таял уголек. Были мёрзлые, обгорелые в пыли, этот день мы приближали, как могли. Карасмек твагани унеси ксан ергусин эскасфац, мец патеразмин, ересун азар бнаги чунецок шерджаниц, ընդհանուր առմամբ գնաց մասնակցելու 5000 հոգի։ Սա տոկոսային հարաբերությամբ առաջիններից մեկն է Վրաստանում, 5000-ից ավելի ռազմաճակատ մեկնածներից 2170-ը չվերադարձան։ Նրանք զոհվեցին մարդի դաշտում, անհայտ կորան, գերության մեջ և նրանցից 4-500-ի մասին տվյալներ ընդհանրապես մեր մոտ չկա։ Այս տվյալները բերելիս ես կուզեի, որ մի անգամ ևս հիշենք նրանց, ով այսօր մենք արդեն ընդամենը 4 վետերան, որոնք մեծ հայրենականում կռվեցին։ Մեր 4 վետերանները դրանք իսկ իրան Ղևոնդ է Սատխայից, Անդրեասյան Վաչականը, որ այստեղ է մեզ հետ Ջիգրաշենից, Մարկարյան Բաշխոն Դիլիֆից և Հարությունյան Աղվանը Գանձայից, 4 անց 5000-ից ավելի մարդիկներից։ Ռազմի ահեղ մղձավանջից մենք լույս էինք տնչում, գարում, մնացել էր քայլը վերջին դեպի Բաստիլը մեր դարում, մինչև գմբեթը Ռեյխստագի նախշիրի գանգը չարավեց։ Մեր շրջանի 5000-ից ավելի որդիներ ռազմաճակատ մեկնեցին, նրանց թվում էին նաև Խոջաբեգից ռազմաճակատ մեկնած 200-ից ավելի մարդիկներ, որոնցից 53-ը հավերժաբար մնացին մարդի դաշտում։ Քայլ առաջ, քայլ առաջ իտակ, քայլ առաջ իտակ, քայլ առաջ իտակ, զինվորես դու ու եկել ես բանակ, հայկական ոչ է հասարակ։ Դրանում է հայրենական մեծ պատերազմի հաղթանակի 70-երորդ տարեդարձը։ Հերևս, ժողովրդի հիշողության մեջ անջնջելի են մնացել պատերազմական տարիների տառապանք։ 1945 թվական, մայիսի 9, այսօր ավարտվեց պատմության ողբերգական էջերից մեկ, հայրենական մեծ պատերազմ, նախլեց ավելի քան 20 միլիոն սովետական քաղաքացիների կյանք։ Thank you.
պատ, հայոց պաներ, պատիպ